թույլ տուր, որ Հիսուս ընտրե կյանքիդ ճամփան։ Դուն ես, որ կընտրես կյանքիդ ճամփան, թե Հիսուս ինքն է, որ կընտրե կյանքիդ ճամփան։ Եթե դուն ես, որ կընտրես կյանքիդ ճամփան, կնշանակե, թե կյանքն է Տերդ, իսկ եթե Հիսուս ինքն է, որ կընտրե կյանքիդ ճամփան, կնշանակե, թե Հիսուս ինքն է Տերդ, իսկ կյանքը գուծառատ։